atrás tenés flores, ¿sí? Նախ ընդհանրապես մենք պետք է շարունակենք մնալ այն հիմքի վրա, որ մեր երկրում գործում են օրենսդրական կարգավորումներ, սահմանադրություն եւ դա որևէ ձեւով շրջանցել առանց նախատեսված միջազգային փորձի եւ պարտավորությունների ուղղակի մեզ համար ոչ միայն անընդունելի, այլ ամբողջ աշխարհը մեզ չի հասկանա։ Հայաստանը 3 կամ 3 չառաջորդը չի ստեղծվել։ Ճանապարհը անցել Հայաստանը եւ ունի պարտավորություններ, մասնավորապես նույն Եվրոպայի խորհուրդ, տարբեր միջազգային կառույցներ, որոնց հետ միասին մենք ի վերջո ձևավորել ենք մեր օրենսդրական դաշտը։ Եվ այդ օրենսդրական դաշտը մեկ օրում ոչնչացնել հնարավոր չի։ Դրանից պետք է ելնել, եւ ես ուրախ եմ, որ այդ ոգինը հաղթել, երբ որ հանդիպել են ազգային ժողովի նախագահը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Եվ սա պետք է դիտվի ոչ թե կուսակցությունների, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչների հանդիպում, այլ պետք է դիտվի հենց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանդիպում։ Պայմանավորվել են ընդանալ տրամաբանական այն ճանապարհով, որը բնականաբար նույն օրենսդրական եւ սահմանադրական շրջանակների մեջ է տեղավորվում։ Մենք հակասահմանադրական որևէ միջոցառման կամ ծրագրի չենք պատրաստվում մասնակից դառնալ, որովհետև սա շատ վատ նախադեպ կստեղծի։ Բոլոր այն գաղափարները, որոնք հնչել են հրապարակում, դրանք քննարկելու կարգ ունեն, ձև ունեն, եւ եթե բերվում են օրակարգ, ոչ ոք դրանից չի պատրաստվում խուսափել։ Կարելի է այդ հարցերին առանձին անդրադառնալ, բայց գիտեք, ընդհանրապես դատարաններ կան, պետական մարմիններ կան, եւ դրանք մի օրում համարենք, որ գոյություն չունեն, այդ ճիշտ ճանապարհ չէ, նիհիլիզմը ճիշտ ուղություն չի։ Ես չեմ կարծում, որ վարչապետը այդ նկատի ունի, քանի որ հանդիպումից հետո ազգային ժողովի նախագահի իմոտ լավատեսությունը այդ առումով ավելի մեծացել է, եւ ըստ էության հիմնական հարցերին կոնկրետ արձագանք կա այդ հանդիպման առումով։ Եվ եթե տրամաբանությամբ շարունակենք, մենք էլ ենք պատրաստ բոլոր այդ քննարկումներին մասնակցել եւ մեր լուման բերել, որ հասկանանք, թե ինչ ենք ուզում անենք, ինչի համար եւ ինչպես է դա ընթացակարգերով, նախատեսված ձևերով սահմանադրության հնարավոր։ Արտահայտ խորհրդանականությունը այսօր մեկ ճանապարհ ունեն, որի մասին բոլորն էլ հրապարակավ հայտարարում են, դա երկու անգամ վարչապետ քննդրելն է։ Հիմա եթե գնում ենք մյուս ճանապարհով, նախ ես չեմ կարծում, որ այդ ճանապարհը ավելի արագացնելու է արտահերթ ընտրությունների անցկացումը։ Իհարկե, որտեվ ներողություն։ Այդ մտավախությունը ես չեմ կարծում տեղին է, որովհետև մենք հենց սկզբից էլ, երբ որ այս ընտրական օրենսգիրքը ուզում ենք փոխել, եթե դուք հիշում եք, առաջի օրը ես հայտարարել եմ, որ սա պետք է դիտվի մեկ ընդհանուր քաղաքական համաձայնության կոնտեքստում։ Այսինքն մենք ինչ քայլերով ենք գնում դեպի արտահերթ ընտրություններ։ Այդ արտահերթ ընտրությունների քայլերից մեկը նոր ընտրական օրենսգիրք ունենալն էր, որի հետ բոլորը համաձայնվել էին, բայց դա բավարար չի, եթե մենք չունենք ընդհանուր համախոհություն, որ հաջորդ քայլերն ինչպես են կատարում։ Այսինքն մեկ փաթեթով պետք է պայմանավորվել ըստիս, որ այդ ընտրությունների միջավայրը ստեղծելուց հետո, այո, գնում ենք ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, սահմանադրական այն կարգը արգելով, որը գոյություն ունի, եւ բոլորը միասին համաձայնվում են, որ դա ոչ թե տակից դավադիր ինչ որ քայլերով պետք է մի բան պայմանավորվենք, հետո դա տեղի չունենա, այդ ժամանակ եթե որևէ մեկը դա խախտի, իսկապես կլինի, որ ինքը ոչ միայն հակառակ է գործում հրապարակին, այլ հակառակը գործում ինքն իր հայտարարությունները եւ այդ ձեւի քաղաքական ուժ ուղակի ես բացառում եմ, որ մեր կյանքում իրավունք ունենա դրանից հետո գոյատևել, որտեղ եթե քաղաքական ուժը լուրջ քաղաքական ուժ է, իր հայտարարություններին հետևի եւ դրան համապատասխան գործի։ Ուստի ես մինչև հիմա պատկերացնում էի, որ
դա պետք է լինի քաղաքական հայտարարությամբ, համաձայնությամբ, որը ընդունեցինք, սա ժամկետները որոշում ենք այսպես, վերդել տրամաբանորեն, քանի որ Վենետիկի հանձնաժողով պետք է գնա եւ այլ եւ այլ, եւ այդ ժամկետների հետ կապված մենք պատրաստվում ենք ազգային ժողովում անցկացնել, որպեսզի հարգենք համանդրական պրոցեդուրան, այս ձևով գնում է ինքնալուծարման ազգային ժողովը տեղանում ընտրություններ։ Սա կարծում եմ ամենանորմալ քաղաքական ճանապարհը կլիներ։ Իսկ եթե ինչ-որ դավադրություններ են տեսնում, որ վարչապետի խոսքից կարելի է նկատել, ես ճիշտ ասած դրա հիմքերը չեմ տեսնում, որտեղ են դրանք, առաջում այդպիսի բան չի երևացել, որ մի բան պայմանավորվենք, չարվի, այսօր չի կարելի արձանագրել, որ ազգային ժողովը իր այսօրվա կարգավիճակով որևէ կերպ խոչընդոտում է ընդհանրապես գործադիրի աշխատանքներին։ Այսօրվա օրինակներ բարձր, այսինքն եկավ, քվեարկվեց, այն օրենքները, որոնք պետք են անհրաժեշտ են, ընդունում է, այսինքն ազգային ժողովը անգամ անձեռնամխելիությունից զրկեց իր գործընկերոջը, չէ՞։ Ես այսօր չեմ տեսնում ապակառուցողական վիճակի մեջ ազգային ժողովին։ Եվ սա է, որ չեմ պատկերացնում, թե այդ կասկածանք ինչից է առաջացել։ Եթե կա այդպիսի կասկածանք, ճիշտ կլինի դրա մասին խոսենք, հասկանանք, դա իրական է թե ոչ։ Եվ այդ երկրորդ ճանապարհը, եթե այդ կասկածանքը փարատելու համար այդ ճանապարհն է ընտրվում, դա նորից պետք է ազգային ժողովի միջոցով կատարվի, չէ՞։ Այսինքն նախ ես չեմ կարծում, որ ազգային ժողովի իրավասության մեջ է, որ ինքը այդ հոդվածը փոխի, չնայած այդ հոդվածը փոխվող հոդվածների մեջ է, որ ազգային ժողովն է, բայց փոխել նշանակում է ինչ որ գրած է դա փոխել, իսկ ինչ որ նոր բան մցնել, այդ ինչքանով է փոխել նշանակում, դա այլ բան է, որտեղ ես կարող եմ ինչ որ մի հատ ազգային ժողովի տիրույթում գտնվող հոդված, որը կարող է ազգային ժողովը փոխել, այնպիսի հոդվածներ ավելացնել, որ ամբողջությամբ սահմանադրական կարգը նորովի վերաշարադրվի։ Այսինքն սա նորից քննարկելու հարց է, ինչքանով է դա ազգային ժողովի իրավասությունների մեջ, սա մի հարց։ Իսկ անգամ եթե դա իրավասությունների մեջ է, 2/3 է պետք, 70 ձայն է պետք դրա համար, էլի նույն ազգային ժողովը պետք է անի, չէ՞։ Եթե ինչ, ոչ, 2/3 ցամական փոփոխությունների համար, հանրաքվեի համարը, չէ, այդպեսի բան չկա, ուրեմն ցամական փոփոխության մասին եմ ես խոսում, 2/3-ը 70 ձայն է պետք դրա համար, այսինքն նորից պետք է այդ ազգային ժողովն արվի։ Եթե կա նախապես այն տպավորությունը, որ այդ ինչ-որ դավադրություններ կան, այսինքն կեսի ժամանակ դավադրությունը աշխատում է, 72/3 ժամանակ չի աշխատում, դրա համար ես չեմ հասկանում, իքջ այդ ճանապարհը արդյոք ավելի տրամաբանական է այդ ճանապարհով գնա։ Եվ ավելի տրամաբանական, եթե փոխվում է, ուրեմն պետք է, եթե ժողովուրդն է դա որոշում, օրինակ այն թեզը, որ անմիջական ժողովրդաիշխանություն պետք է երկրում տեղի ունենա, բրավո, միշտ մենք դրան էլ կողմնակից ենք եղել, բայց ամբողջ աշխարհը անմիջական ժողովրդավարություն կամ ամբողջական ժողովրդաիշխանություն հասկանում է մեկ ձևով, հանրաքվե, այլ ոչ թե հրապարակ։ Սրանք նույնը չեն, այսինքն չի կարող որևէ մի տեղ համարվել հրապարակի որոշումը ամբողջ ժողովրդի որոշում, այսինքն ուրեմն պետք է տեղ ունենա հանրաքվե, հարց չկա, գնան հանրաքվե, հանրաքվեն ես ցանկացած ժամանակ եմ կողմ, որովհետև հանրաքվեն ժողովրդի կարծիքն է, ժողովրդի կարծիքը թող արտահայտվի, եւ այդ արտահայտելու ցանկացած եղանակի մեկ կողմ ենք, այսինքն իր արտահայտությունը ժողովրդաիշխանության հետ կապված աշխարհում կա, օրինակ Շվեյցարիան շատ մոտիկ է դրան, շատ-շատ հարցեր դնվում է հանրաքվեով լուծվում, խնդիր չկա, գնանք այդ ճանապարհով, փոքր երկիր ենք, դեմել չենք դրան, բայց այդ նշանակումն նաեւ ցանկացած այո լուրջ հարց, դերենք դնենք հանրաքվեի, ոչ թե ես մի հարցը մեզ պետքա դա անենք, ոչ, եթե մենք անում ենք, ուրեմն ամբողջ կոմպլեքսով պետքա նայել։ Այսինքն մենք կողմ ենք ցանկացած լուծման, որը անցել է միջազգային փորձակնություն, կանխատեսելի է եւ տեղավորվում է այսօրվա սահմանադրական կարգի մեջ։ Սա է հակառակ պարագայում ցանկացած բան, որը սահմանադրական կարգի մեջ չի տեղավորվում, նորից կարող է ներկայացվել որպես սահմանադրական կարգի տապալում։ Հասկանում եք, այսինքն մենք չպետք է ընկրենք այս շրջապտույտի մեջ, որից ընդհանրապես ելք չկա։ Եվ ուրեմն ես կողմ եմ ցանկացած քննարկման, բայց ասում եմ պահպանելով այն ունիվերսալ արժեքները, որոնք այսօր մենք չի որ հորինել ենք, այդ արժեքները փորձը քննություն են անցել եւ ապացուցել են ես կենսունակությունը։ Մենք այդ արժեքների պաշտպանն ենք հանդես գալու եւ անկախ դրանից մենք որտեղ ենք այսօր, կառավարության մեջ ենք թե կառավարության մեջ չենք,
դաշնակցության տեսակետները բխել են այդ արժեհամակարգի պաշտպանությունից, գումարած դրան մեր ազգային արժեհամակարգը, որը մինչև հիմա մեր հիմնական սրբության սրբոցն է եղել։ Սա պետք է չխաթարվի։